Հարցը հետևյալն է, ինձ դիմել են քաղաքացիները այսպիսի մի հարցով. Մենք գիտենք, որ ժամանակին սենց անոնս էր արվել, որ պետք է ճանապարհային խախտումների համար մտցվել որոշակի բալային համակարգ, և տուգանքների մի մասը կամ դուրս էր գալի, կամ բալեր էին գումարվում, և այդ բալային համակարգը գիտեմ, որ հիմա ընթացք է գնում, նայվում է ինչ, ոնց պետք է մտնի, երբ, ինչ համակարգով. Ես կխնդրեմ, եթե կառավարությունում կան մարդիկ, ովքեր այս կամ այն տեղեկության տեղյակ են, որ պատասխանեն. Ձեր հարցը ուղված էր առողջապահության նախարարին։ Շատ լավ, հարցին կպատասխանի փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։